Kristallayın, hamovcur, patmakan ahpürüz. Նոյեմբերի 9-ի փաստաթղթի հետ կապված, հա, Ադրբեջանը բարբերաբար երևի հիմա էլ ակտիվորեն բարձրացնում է Զանգեզուրի միջանցքի հարցը, որի մասով դուք Հայաստանի իշխանությունը համառորեն են ասում, որ միջանցքային տրամաբանության որևէ ճանապարհ չի տրվելու եւ դա լինել է մեր սուվերեն վերահսկողության ներքո, ճիշտ եմ չէ՞ հիշում ձեր ասածները։ Բայց մի բան ես կարծում եմ, հիմա Ադրբեջանի իշխանությունները ես տեսնում եմ, որ այդ հարցը չեն բարձրացնում, հակառակը իրենք ասում են, որ իրանք Իրանով կգնան կգան, որինի պատասխան Հայաստանի իշխանությունը ասում է, նույն պայմաններով, որով դուք Իրանով եք ուզում գնաք, մենք նույնպես պատրաստ ենք ձեզ ճանապարհ տրամադրենք, եւ կարծում եմ այդ հարցը այլևս հիմա արդիական չէ։ Ամեն դեպքում հարցս ամբողջական ավարտեմ։ Հիմա նույնիսկ ցանկացած պարագայում, երբ որ Ադրբեջանը դա պնդի, Հայաստանի իշխանությունը ինչու չի բարձրացնում այդ դեպքում նոյեմբերի 9-ի պայմանագրի նախորդ 8-րդ կետերի կատարումը, դա 9-րդ կետերը զանգվում է։ Բայց եթե ասես, դու մի քիչ ուշ եկար, ես դրա մասին չի եկար։ Ես շատ երկար, Մակարյան ջան, ինչի մասին ասել եք, այդ Մարուկյանն է վերջերս հաճախոսը։ Նախ դու պետք է նայես իմ պատասխաններ, ես շատ երկար դրա մասին խոսել եմ, էլի միասին։ Ես դուքով։ Հա, դուքով։ Դուք պետք է նահեք եւ ես շատ երկար դրա մասին խոսեմ, շնորհակալություն։ Սիմոնյան, թեզ ասում եք Արցախի հետ կապված Շահրամանյանի վրա։ Չէ, մենակ Շահրամանյանի վրա չէ։ Հա, բայց ասում եք, որ նա այդ ցաման պայմանագիրը ստորագրել եւ ինքը այս վերջերս Եռաբլում հայտարարեց, որ ամբողջ լուծարման այդ դրամանագրի քննարկումը իրականացվել է Փաշինյանի հետ, այսինքն իշխանությունները Հայաստանի տեղյակ են եղել եւ ես քեզ տեղյակ եմ բանում, հիմա ես հարցակվելու եմ քո վրա։ Այսինքն ստացվում է, որ դու դրա հետ համաձայն ես։ Չէ, չի ստացվում։ Ինչ աշխում տեղը, ասենք մի ժամ առաջ զանգել կամ երկու ժամ առաջ զանգել, ասել, գիտես ինչ, մենք սենց այս կազմով քննարկել ենք, այս որոշումն են կայացրել։ Ընդունել է գիտությունը։ Այդպես մեզ պայմանական կա, մի քանի ժամ առաջ ա եղել, կամ մի ժամ 47 կամ 48 րոպե առաջ ա եղել, բայց մենք այդ քննարկումներին չենք մասնակցել։ Նկարը կա այդ օվա, մի րոպե, այդ մի մեկոր չի տվել։ Այդ քննարկումների նկարը կա, ով է քննարկի, ով է պատասխանատու։ Այսինքն հələ մնում են մեզը չզանգեին, ասեն, որ գիտեք ինչ sense թուղթ ենք ստորագրում, շնորհակալ եմ։ Ես չգիտեմ իրանց, որ առիթ լինի, հարցրեք։ Որտեվ պատերազմը պարտվեցինք, ինչու պատերազմը պարտվեցինք, որովհետև սխալ ձևով տրամաբանությամբ էինք պետություն եւ բանակ կառուցում, ինչու ենք տենց անում, որտեվ մեր իշխանավորները ուզում էին գողանային եւ թալանային բանակը եւ Հայաստանի Հանրապետությունը, եւ հիմա անգած ամբողջ երկրով մեկ Ռուսաստանով, Ամերիկայով միլիարդավոր դոլարների գույքերն ենք փորձում հետ բերենք եւ մցնենք հայկական բյուջե։ Այդ որ նայում եք, որ Ամերիկայում սրա դղյակը մի քանի միլիոնով, նրա դղյակը այսին, ներողություն, քթեք մի հատ իմ դղյակը, քթեք, գնացել եք մի հատ ինչ-որ բանեք, քթեք այդ դղյակները, քթեք այդ դղյակը, ես բոլորին տես դղյակներ եմ ցանկանում, դղյակ, քթեք այդ դղյակները, նախ քթեք այն ամեն ինչ, ինչ որ ասում է, հիմա որ այդ ընկած հավաքում ենք, բայց փողերը կարող է բանից է գնացել, ուրիշ տեղից է գնացել, բանակից է գնացել, պետական բյուջեից է գնացել, բայց որտեղից է այդ ձղյակները ի հայտ եկել։ Լավ, վերջացավ, շատ երկար, շատ է 40